Vova Հակոբյան Սիվիկե, պարոն նախագահ, դուք միշտ խոսում եք ժամանակի կարևորությունից, ես ուզում եմ նշում եք, որ այնինչ հնարավոր է այսօր, կարող է հնարավոր չլինի վաղը, եւ հայտնի է, որ Քոչարյանն էլ փաստել է, որ սկսած իր ժամանակներից Ղարաբաղի կարգավորման հարցում Ալիևը եւ Ադրբեջանը ընդհանրապես հրաժարվել է կարգավորման բոլոր տարբերակներից, եւ բանակցել են, ասել են իրավիճակի ինչ-որ հանգուցալուսման, միշտ հրաժարվել են, եւ դուք էլ նաեւ հանրային եթերում նշեցիք, որ 96-97 թվականներին եղել է այդ քաղաքական խզումը, եւ այդ խզումը 24 տարի մինչեւ 2020 թիվը խորացել է։ Ինչ խզում ու միջև։ Քաղաքական խզումը նկատի ունի։ Ու միջև։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև այդ քաղաքական խզում է առաջացել, որը խորացել արդեն 24 տարի։ Իսկ եթե ամուսնություն եղել Ադրբեջանի ու Հայաստանի միջև, որ հետո խզումները մեր բալանսի առումով մեր խզումը, այո, այդ առումով։ Այո, խորացել է մինչև 2020 թվականը։ Ես ուզում եմ հիմանալ, եթե այդ խզումը առաջացել եւ Ադրբեջանը հասկացել է, որ ժամանակ իր օգտին է աշխատում եւ ցանկացած կարգավորման տարբերակ մերժել է ստորագրել, ապա ինչպես էիք պատրաստվում 2017-ին կամ 2020 թվականին լուծել խնդիրը խաղաղ միջոց կարգավորման խաղաղ տարբերակով եւ փող զիջումներով եւ ոչ միակողմանի զիջումներով։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Ես դա որպես կոնստատացիա եմ հայտարարել, որ 96-97 թվականից հետո ուժերի հարաբերակցությունը փոխվելու է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Այդ նավթային կորպորացիայի ստեղծումից հետո արդեն Ադրբեջանը փոխվեց։ Մինչև այդ մենք համադրելի պետություններ էինք եւ բանակի թվով եւ տնտեսապես մեկ շնչին ընկնող եւ այլն եւ այլն։ Իսկ ռեֆորմներով եւ բանակի կազմակերպությամբ ահագին մի քանի քայլ առաջ էինք Ադրբեջանից։ Բայց ես տեսնում եմ ինչ է գրվում։ Հայաստանից արտագաղթը պիտի շարունակվեր։ Այստեղ, չգիտեմ, 20-30 դոլար էր աշխատավարձը։ Նույնը Ադրբեջանից էլ կար արտագաղթ, բայց նրանց թվից, որ համատում եք, նրանց 8 միլիոնից էին, հեռանում մեզ մոտ 3.5 միլիոնից։ Ուրեմն շատ էլեմենտար բան է, որ ժամանակը կարևորագույն ֆակտորն է, այնինչ կարող ես այսօր, վաղը չես կարող անել։ Հենրիկ Մխիթարյանը այսօր դեռ լավ է խաղում, 2-3 տարի հետո չի կարող անել լավ խաղալ, հասկացեք, այսպես է։ Ինչ։ Ես էլի փորձում էի ամեն ինչ անել, որ Սերժ անպայման գնա թեկուզ այս պահին լուծման, որովհետև Պարսի Լավրովյան պլանն էր, դրված էր, ես այդքան բաներ չեմ բացատրել։ Ինչպես այդ ժամանակ արդեն Ալիևի դիմադրությունն էլ վերջացել էր, աշխարհի համբերությունն էլ ավարտվել էր, եւ Ռուսաստանը, Ամերիկան ու Ֆրանսիան մեծ ճնշում էին գործադրում Ալիևի վրա։ Էլի կարողացավ, որովհետեւ մենք դանդաղեցինք, ոչինչ չարեցինք։ Լավրովյան պլանը 18 թվին կար, Սերժը պիտի ստորագրեր ու մի կողմ քաշվեր, ասեց ստորագրում եմ, համաձայն եմ։ 11 ասացի, 11-ի, 17-ի մասին էի խոսում, էլի հետ գնացի։ Ավ, բան չասեցի։ Հովանես,